Պատվաստումները ցուցված են նաև հիվանդացած և առողջացած քաղաքացիներին, որովհետև դրանք լրացուցիչ պաշտպանական շերտ են առաջացնում։ Այս մասին պնդում են մասնագիտական կառույցները։ Հենց այս պնդմամբ առաջնորդվելով էլ կառավարությունը պահանջում է պատվաստվել նաև COVID-ով հիվանդացած և ապաքինված անձանցից։ Ցույց են տալիս հետազոտությունները, որ մենք չենք կարող վստահ լինել դեռ, թե հակամարմինները ինչ քանակով են պահպանվում մարդու օրգանիզմում, ինչքան ժամանակ են պահպանվում, և մենք այո ականատես ենք լինում նաև կրկնավարակների։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Եվ պատվաստանյութերը ամբողջացնում են մարդու իմունային այսպես շերտը, ստեղծելով նաև բջջային մակարդակում հակամարմիններ, տե բջիջներ, որոնք ևս շատ կարևոր են հիվանդությանը դիմակայելու մասով։ Նախարարի հավաստմամբ վերջին շաբաթների ընթացքում քաղաքացիների մեծ հոսք է գնում պատվաստման։ Մարդկանց պատվաստվել դրդում է այն գիտակցումը, որ միայն պատվաստման միջոցով կարող են կանխել վարակվածության այսքան մեծ ցուցանիշը։ Իսկ այլ պատվաստանյութերի սպասող քաղաքացիներին Ավանեսյանը խորհուրդ չտվեց հապաղել, քանի որ նոր տեսակի պատվաստանյութերի ներկրման ժամկետները դեռ հստակ չեն։ Ցավոք սրտի պատվաստանյութերի մատակարման ժամկետների մասով անընդհատ հետաձգումներ են լինում, և սա միայն Հայաստանի խնդիրը չի։ Մենք հասկանում ենք, որ արտադրական ցիկլերը ուղղակի չեն հասցնում բավարարել պահանջարկը, դրա համար որևէ կոնկրետ ժամկետ չեմ կարող այս պահին նշել։ Ավանեսյանը հավաստում է, Հայաստանում առկա բոլոր պատվաստանյութերը բավարարում են անհրաժեշտ բոլոր չափանիշներին, և ամենևին չեն զիջում ոչ Pfizer-ին, ոչ Moderna-ին։ Օրինակ վերեմ, Իսրայելում հիմնական օգտագործված պատվաստանյութերը եղել են Pfizer, Moderna-ն, մեծ Բրիտանիայում հիմնականում AstraZeneca-ն։ Մենք երբ որ տեսնում ենք, համեմատում ենք, ապա տեսնում ենք, որ պատկերը գրեթե նույնական է։ Սա նաև այլ պատվաստանյութերի օգտագործման փաստերն են ցույց տալիս։ Այսինքն, այս պահին միջազգային կառույցների կողմից հավանության արժանացած պատվաստանյութերը բոլորն էլ ցուցաբերում են գրեթե նույն ընդհանուր պատկերը, ինչը շատ կարևոր է արձանագրել, և որևէ կարիք սպասելու հաջորդիվ պատվաստանյութերի չկա։ Ավանեսյանն անդրադարձավ նաև Հայաստանում արտադրվող Sputnik Light-ին, նշելով, որ առաջին փորձանմուշներն արդեն կան։ Երբ դրանք կստանան Գամալեայի ինստիտուտի թույլտվությունը, այդ պահից սկսած կսպառվեն և Հայաստանում, և արտերկրում, քանի որ ամբողջ աշխարհում պատվաստանյութի պահանջարկը շատ մեծ է։ Այդակ Իրակոսյան, Գոռ Հովանիսյան, Ազատ Լուրեր։